Գավառ համայնքը ապրիլի 25-ին միացավ համապետական ծառատունկին։ Ծառատունկն իրականացվեց 10 միլիոն ծառ նախաձեռնության շրջանակներում։ Ծառատունկին մասնակցեց Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը։ Համայնքի ղեկավարն համոզված է, որ այս նախաձեռնությունը օգտակար է և շրջակա միջավայրի պահպանության, և կանաչ տարածքների ընդլայնման առումով։ Ծառատունկին մասնակցեցին նաև Գավառի համայնքապետարանի, համայնքապետարանի ենթակա կազմակերպությունների, համայնքում գործող կրթամշակութային և այլ հաստատությունների աշխատակիցներ, ինչպես նաև բնակիչներ։ Հարցվակարում դպրոցականներով և բնակիչներով միացել ենք սիրով այս ծառատունկին։ Շատ աճելի է միանալ այս ծառատունկին, և այս ծառերը հետագայում գեղեցկացնելու են մեր բնակավայրը և մեծ օգուտ են տալու բնակիչներին։ Նախաձեռնության շրջանակներում Գավառի տարբեր տարածքներում տնկվեցին հացենու և բարդու շուրջ 700 տնկիներ։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։